Ողջ ին սիրելիներս, մենք շարունակում ենք դեպի Արցախ մեր ճանապարհը։ Նախորդիվ երկու փոքրիկ տեսագրություն կա, որը դուք կարող եք աջ դիտելով հղումը տեսնել եւ նայել, թե մենք որտեղից սկսեցինք։ Բայց հիմնականում ինձ հետաքրքիր է, թե ինչ ճանապարհով ենք գնում։ Դեպի Սյունիք մոտ 1-2 ամիս առաջ գնացել եմ եւ ոչինչ չի փոխվել։ Նույնքան դրտած ճանապարհներն են։ Այ հիմա մենք դեպի Սիսիանի դարպասներ ենք գնում եւ դուք տեսնում եք, թե ինչ ճանապարհներ ունենք։ Հետո էլ ասում են ասֆալտ ենք անում, ճանապարհաշինությամբ ենք զբաղվում։ Ես անընդհատ այս խնդիրը տարիներով իմ կոլեգաների հետ, իմ լրագրող կոլեգաների հետ ցույց եմ դրել եւ նշել եմ։ Ցավոք սրտի հիմնական մասը, որ ասում են, թե ճանապարհ են սարքե, այդպիսի մի PR է։ Իսկ իրականում Հայաստանի ճանապարհները ուղղակի ախր ինչ ճանապարհ, հենա դուք տեսնում եք, ամենուրեք կարկատան արած ինչ-որ ասֆալտն է։ Ախր անկախ ամեն ինչից, անկախ դրանից, թե պատերազմ է եղել կամ կորոնավիրուս է եղել, ինչ-որ դժբախտություններ, ախր այսպիսի կեղտոտ և քանդրտած ճանապարհներով ինչ եք զարգացնում, տուրիստ եք բերում, ո՞նց կարելի է այսպես։ Օրինակ սա Սյունիքի Գորհայք համայնքին է պատկանում։ Կարելի էր, չէ՞, համայնքը աղբահանության հարցը եւ մաքրության հարցը լուծել։ Ամեն տարի սրա մասին ահազանգում եմ եւ ոչ մի բանի մենք չենք հասնում։ Ինչու՞։ Ինչու մենք չենք կարողան մեր երկիրը մաքուր պահել եւ նորմալ ճանապարհներ ունենալ։ Այհիման մենք հասանք Սպանդարյանի ջրամբարի մոտ եւ շարունակում ենք Սիսիանի ճանապարհով դեպի Գորիս։ Այս ճանապարհին միշտ անցորդներին առաջարկում են սունգ, դաշտի սունգ։ Նաեւ լինում է սեզոնին ծնեբեկ։ Ես միշտ պարտադիր այստեղից դաշտի ծնեբեկ եմ գնում եւ սարի ծամոն։ Այն մեր մանկության սարի ծամոնը, որ դառը համով էր, բայց ասում էին շատ օգտակար է։ Մենք սառնակունք համայնքի մոտով ենք անցնում, այնքան զով է այստեղ, որ ամռանը, եթե ուզենաք, անպայման նմանատիպ տեղում պետք է հանգստանալ, փախչել Երևանի շոգ ու տոթից։ Այ հիմա էլ մենք անցնում ենք Սիսիանի օդանավակայանի մոտով։ Այս օդանավակայանը տրվել է ռուսական ռազմաբազային և վերջին Արցախյան պատերազմից հետո նրանք իրենց օդային ուժերն են այստեղ տեղեկայել։ Այս հատվածը ի դեպ ասֆալտապատված է, ի տարբերություն մյուս ճանապարհի հատվածներին։ Արդեն Գորիս հասանք և ուշադրություն էի ուզում դարձնել, որ չգիտեմ թե շոկից է թե ինչ է, ոնց որ բղի մեջ լինի քաղաքը։ Տեսեք, ամբողջը մշուշի մեջ, կարծես սենց քաղաքի վրա ծուխ լինի։ Հիմա կլիցքավորվենք և շարունակենք դեպի Արցախ։ Հիշատակում կամ նշում, որ Սևանից սկսած այս հենց բղի մեջ շատ չորային տարի է, են էլ այս ամսվա։ Եվ ամենուրեք Հայաստանի բոլոր վայրերում ուրեմն շինարարական խախտումներ է, երբ որ շինարարություն են անում, ամեն ինչ թափացա, ոչ մի քողարկվող բանով չեն փակում մեր պաստառներով։ Անցնելու ենք Բերձորի, Լաչինի միջանցքը ցույց ենք տալու, ոնց ենք գնում։ Կծկտուր ցույց եմ տվել ընթացքում Facebook-յան էջում, բայց որ այսպես ամբողջական չի եղել, դուք ամբողջական առաջի անգամ կտեսնեք, թե պատերազմից հետո ոնց են դեպի Արցախ գնում և Շուշի մոտով ոնց են անցնում ադրբեջանական դրոշների ներքո։ Դե Գորիսից էլ ուղևորվում ենք դեպի Քարաշեն, Խնձորեսկով ենք անցնում, Խնձորեսկում հիշում եք ինչ գեղեցիկ մենք վայրեր ունենք, այն թվում նաև ճոճվող կամուրջը, ժայռերը,
քարանձավները, հետո անցնում ենք Խնածախով, որի մասին անընդհատ խոսվում է, որ տեղացիների կենդանիներին են առևանգում Ադրբեջանը, եւ հետո անցնում ենք Տեղ գյուղով, այն որ Նիկոլա ասել էր, որ Տեղ գյուղից այն կողմ Ադրբեջանն է, դե այդ կողմից էլ արդեն մտնում ես Բերձոր։ Մենք արդեն Տեղ գյուղը անցանք եւ ինչպես Նիկոլն է ասում, քարաշեն հասանք Տեղ գյուղից այն կողմ Ադրբեջան։ Խնածախը եկանք, հասանք արդեն։ Աշոտ հոգնել ես։ Համեստություն անում առավոտից, ինքը քշում է, ասում է ինձ շոֆերի տեղ ես դրես, ժուռնալիստները ես ինչ են, համեստորեն ժպտում է, բայց գիտեմ, որ ամեն ինչ ուզում եմ նկարեմ, անպայման ցույց տամ, թե պատերազմից հետո ոնց ենք գնում Արցախ ու ինչ է նշանակում այդ Լաչինի միջանցքը Բերձորի։ Երբեք երևի չէինք պատկերացնի մի քանի տարի առաջ, որ կգա ինչ-որ մեկը, մի ատեն ժողովրդական լեզվով ասած գյադա, ու այդ գյադան եւ կհրահրի պատերազմ, եւ մենք մեր նվաճածը, որը համար մեր հողերի համար արյուն են թափել բազմաթիվ մարդիկ, հայրեր, եղբայրներ, քերիներ, հարազատներ, ու կմնանք առանց ոչինչ, այդ նվաճածը հեշտ ու հանգիստ կտան։ Տեսեք, այս տեղերը ժամանակին մենք գալիս էինք եւ հետեւում էինք Իշատիչ թռչուններին, շատ շատ են, եթե ճանապարհին ստացվի կնկարեմ, բայց քանի որ վերցրել եմ այս փոքր կուբիկ կոչեցվյալ GoPro-ն, որ շատ նկատելի չլինի, որ ես նկարում եմ, ինչ կնկարվի կնկարվի, խնդրում եմ ներողամիտ լինել, ամենայն դեպս չգիտեմ, արդյոք հրաժարվել եք այսպես հեշտությամբ Արցախից եւ այն գրաված տարածքները, որ եկել են Հայաստան, թե ոչ, անտարբեր եք, թե սրտացավ եք մեր հայրենիքին, ամենայն դեպս հետաքրքիր կլինի ձեզ տեսնել։ Գիտեմ, շատերը ոչ եկել են, ոչ էլ ցանկություն ունեն, բայց նայելու համար արժի նայել, երևի արժի նաեւ, որ մարդիկ զոհաբերեն իրենց ժամանակը, որովհետև լրագրության համար էլ շատ դժվար, ահա Տեղ գյուղը, այն որ ասում էի, տող են ասում, տող, Տեղ Սերժի ծննդավայրն։ Այո, Սերժի ծննդավայրն է, Սերժ Սարգսյանի։ Հիմա այս գյուղի կեսը իրանց տարածքն է, իբրև GPS-ով եկած նկարած, եւ այդ խնդիրները եւ այլնս, որ լինում են, Արավուսը եկանք, ասանք, այնա ռուսական դրոշներ, շուտ-շուտ սկսելու ենք ռուսական դրոշներ տեսնել։ Իհարկե ամբողջը չեմ նկարի, գուցե մաս առ մաս լինի այս տեսագրությունը, որովհետեւ շատ երկար վիդեոներ չեն նայում, համել YouTube-ի հետ խնդիր կլինի տեղադրելուն։ Բավականին մեծ գյուղ է, քարանձավներով, Խնձորեսկի նման, տենց հետաքրքիր իր պատմությամբ, Խնձորեսկին չի եմ ասում, որտեղ շատ էր ենց Խնձորեսկը պատկերացնել։ Այս պատերազմի շրջանում ես հիմնական Քարվաճառի կողմից էի Արցախ գալիս, եւ այս կողմով Լաչին կոչեցյալ, ես սիրում եմ Բերձոր բառը, միջանցքով ես մի անգամ եկանք, չթողեցին, էլ չեկանք, մենք անթատ Քարվաճառի կողմով ենք գնում, եւ իսկապես ամենապատկերազմ չէի պատկերացնի, որ Քարվաճառը թուրքի ոչ դրած պետքա մտնեն։ Հիմա այն, որ ասում են, վերջանդապ Հայաստան
խաղապահների մեջ, որ նայում ես ռուսական սլավոնական դիմագծերով մարդ չես տեսնում, չէ՞, Աշոտ։ Հա, ոնց որ լրիվ ինչ որ ես մոնղոլա-թաթարական տեսքով կամ կիրգիզեն կամ կազախեն կամ չգիտեմ ինչ ազգեն։ Ահա, տեսեք, արդեն всё, այս տարածքը սկսվեց ռուսական տարածք։ Իրանք շատ սիրուն, իրենցով արեցին ամեն ինչը, բայց ումներ ինչն են պաշտպանում, չգիտեմ, պետք էր երևի կայն մտնեին, այդ ձև պետք էր։ Մենք էլ ուրեմն հիմար ազգ ենք, ցավոք սրտի, այդպես ա։ Ադրբեջանական դրոշն էլ այնտեղ ծերերում, հետո ինչ որ կազակական, կազակների դրոշն է դրած, ինչ որ ոյ քեզ բան, չեմ կարող սխալվեմ այդ դրոշներով, որ գիտի թող հուշի, բայց դուք տեսաք, որ արդեն իրանք այստեղ դրել են իրանց բազան եւ ռազմական բազաները ավելացնելու են նաև Սյունիքում եւ Գեղարքունիքում եւ ամսի 30-ից իբրև թե պետք է հա 1 կիլոմետր բոլոր կողմերը հետ քաշվեն, բայց կարծում եմ այդպես չի։ Ես այս փոքր քունիկով ինչքան կարողանամ կնկարեմ։ Տենալով Լաչինի Միջանցքին, տեսեք ադրբեջանական տարածքները, որ այ ադրբեջանցիներն են գրավել օկուպացված իրանց կողմից, ամբողջը վառում են, եւ այդ ծուխը կարծես հաշվարկ անելով որ կողմն է քամին գնում, հենց այդ կողմից են անում։ Փաստորեն սա դիտավորության իմ օրնակ կանխարարվածը, որ դիտավորությամբ են անում, եւ հենց այդ ծուխը մենք տեսնում ենք հայկական տարածքներում, դեպի Գորիս է գնում, տեսեք ահռելի տարածքները, այսպես նույնը արեցին պատերազմի շրջանում, շատ ահռելի մեծ տարածքներ, անտառներ ուղակի ավիրում են։ Եկել ենք Աղավնո գյուղի մոտ, որ Նիկոլի ստորագրած իբր թե այդ փաստաթղթով պետք է անցներ ադրբեջանցիներին Աղավնո, բայց հայերը դուրս չեն գալիս, այն որ ասում էին Արցախը չեն սարքում եւ այլն եւ այլն, չեն սարքում, հա, ոչ հետ 8 ընտանիքով պահում են, 8 ընտանիքով մնում են, գյուղը չեն լքում, տեսեք գյուղ են պահում, դիրքերը չեն լքում, Աշոտ ասեց, հա, էլի իրանք են, այսինքն հասկանում եք, եթե ժողովուրդը չհեռանար, քանիցս ասել են, ուրեմն մենք կունենայինք այն Արցախը, որը մենք ունեինք, հատկապես եւ Քարվաճառը, եւ տեսեք նորից ինչ են անում թուրքերը, այն այդ բարձունքը առաջին բարձունքը, այո, հատուկ վառում են, ուղիղ ավանդույի վրա է այդ ինտանջից երեկ, այսինքն գրոհելու համար իրենք այսպիսի դիրքեր են ընդունել, հիմա հասկացաք, հա, որ հայերի պարիքարը շարունակում է, բայց որոշակի ձևով մոռացել են Արցախը եւ այսենց անտերուտուս են թողել, այն չի եղել, որ